Պատմամշակութային շենքեր սիրողների համար ունենք շատ լավ բնակարան Իսահակյան 22 հասցեում, երիտասարդական մետրոյի հենց հարևանությամբ, 4-ի 3-րդ հարկում, ժողովուրդ ջան, Վերանորոգված չի բնականաբար, ձեր ճաշակով կքանդեք, նույնիսկ կվերանորոգեք։ Ստալինի թվի ռեմոնտ է։ Այո։ Բան, ռետրո ռեմոնտ է, Մարդ չի բնակվում էլի այս պահին այս բնակարանում։ Փայտի հատակ, հիմա ով ունի նման հատակ, բայց իրականում եթե առանց կատակի, տեսեք, առաստաղները 3 ու 4 ենթադրում եմ կա, շատ արևոտ է։ Շատ։ 140 քառակուսի մետր է։ Կարող եք ռեստավրացիա անել այս փայտի դռները բան եւ լավ Առանձին բնակարան։ խոհանոց ունի, երկու ննջասենյակ, առանձին հյուրասենյակ։ Ու պատերը, միջնապատերը քանդվում են, Ժաննա, տեսեք, սա պերեգառուդշն է, նիսուշի չի։ Կարող եք վերապլանավորել, գազը անցկացված է։ Լույս կա։ Շատերը գիտես, չէ, նորակառույցի գնով գերադասում են ձեռք բերել քարի շենքերում, քանի դեռ քիչ են ստալինյան նախագծերը, սա Կամ էլ երևի ավելի Բաղդադ է։ ամուր են, ավելի լավ որակ ունեն։ Շնչում են պատերը, արտաշնչում են, տուֆով են։ Էլ ինչ ունենք այն հատվածում, խոհանոցը ցույց տանք։ Մեծ է խոհանոցը բավականին։ Աջից դե ցույց տանք։ Հələ եկեք մուտքը, տեսեք ինչ լավ լայն է։ Ձյանա, այստեղ խորհրդային ժամանակ տես վերելակի շախտի տեղ են թողել։ Որ արդեն ռեմոնտ անենք, մի հատ էլ լիֆտ կարակ դրեք, այսինքն չափանիշները կան նախատեսված։ Ունենք խոհանոց, այնտեղից դուրս է գալի պատշգամբ, պատշգամբ շուն կա, էլի վախենում եմ ցույց տամ։ Այ բալկոն։ Այս էլ արդեն բակային հատված։ Սենյակներ։ Ոյ։ Շատ լավ պրոյեկտ է, արդեն կիսեք երկու բնակարանի, Ձյաննա։ Հա, իրոք, Ձախից աջից դռներ դնեն, օրավարձով Airbnb անեք, հոյակապ։ Իրոք։ Ուսանողներին էլ հեշտ վարձով կտաք, օրավարձ կտաք, Պապլավոկի հարևանությամբ, էլ չբացեմ, բակ նայող պատշգամբ, ինվեստիցիոն գույք լավն է, ինչ գիներ ասում։ Կզանգենք, ասենք։ Այստեղ անգամ կարելի է բան կտրել, տենց վերևն է դնել, մի 2-3 բնակարան դուրս կգա։ Օրավարձի գործանողներ կարող եք զանգել, գալ նայելու այս տնը։ Հա, իրոք։ Շատ մեծ է։ 140 քառակուսի մետր։ Գինն է բարձր չի, չենք ասում, չգիտեմ ինչ գինա, բայց տենց հարմար գին է, ռեալ վաճառքի գին է։